Անուն հոր եւ որդու եւ օգուին Սրբո, ամեն։ Ամեն արաբոտ քուոր մտյամ պատ ող մեզ որբեսի ծնցանք եւ ուրախանանք մեր ցանկի փոլոր օրերուն։ Երգարադեն դրդ մեծուցիր մեզ, դարիներով չարչարվեցանք, փոխարենը ուրախացուր մեզ հիմա։ Նայե քուզարաներու դեր, որոնք քու ցերքերուտ կորզնեն, եւ տուն առաջնորդ է մեր զավակները, թող դեր աստուծույդ աչքը մեր վրա ըլլա, մեր կորզերը տուն ուղե դեր, մեր կորզերը հաչողե, ամեն։ Հարելույս բարարավոտ ձերի քույրեր եւ եղբայրներ, գողջունենք ձեզ դեր Հիսուս Քրիստոսի եւ Լիբանանի Հայաստանյայից առաքելական եկեղեցիաց եղբայրակության հոգեոր ամբիոնալներով, եւ կփառավորենք իր Սուրբ անունը այս առավոտյան, եւ մեր երախտագիտությունը կհայտնենք, որ այսօր առիթ ունենք մենք մեզ լավ ճանչնալու, մեր անձերը քննելու եւ դեսնելու, թե ինչպես գաբրինք, ինչ նպատակներ կհետապնդենք մեր ցանկերու մեջ եւ ինչու գաբրինք։ Այսօր մենք ընթերցեմ հետեւյալ խորակրով հատվածը. Աստված մեր թիկնաբանն է, դերը ձեր առջևեն մի դերտա, Իսրայել Աստվածը ձեզի թիկնաբահ մի դերլա, Եսայի 52:12։ Մեզ մի ով չուզեր, անակնկալ վտանգներով լեցուն այս աշխարհին մեջ ունենալ Աստծո նման անբարդելի թիկնաբահը։ Եթե այս ցանկի մեջ Աստված չէ մեր թիկնաբահը, վտանգի մեջ կլա ոչ միայն մեր ներկա երկրավոր ցանկը, այլ է մեր հավիտենականությունը։ Դերը ձեր առջևեն մի դերտա, այս հաստատումը ցույց կտա, թե դերը ոչ միայն մեր թիկնաբանն է, այլև մեր առաջնորդը։ Աստված եբրայեցներուն առջևեն գերտար, երբ զիրենք ազատագրեց եկիլդոսի քերութենեն, Ելից 13:21։ Անոնց գրագի ու ամբյուսյուներով առաջնորդվիլը աստվածային առաջնորդություն ու թիկնաբահություն էր միաժամանակ։ Իրական առաջնորդը միաժամանակ թիկնաբահություն ալգնե, այլ խոսքով դեր ու բաշտբան գգանք իր ոչխարներուն։ Ամբի ու գրագի սյուները, որոնք միշտ եբրայեցներուն առջև են գերտային, իհարգին անոնց երևը գանցնեին, զիրենք բաշտբանելու համար իրենց երևեն եկող թշնամերեն։ Աստված այնպեսի թիկնաբահ մնե, որ մեզ գբաշտբանե երևեն ու առջևեն, աչեն ու ցախեն եկող թշնամերեն։ Դերը մեր չորս կողմն է։ Ուրեմն զաստված իր առաջնորդը թարծուցած մարդը չի մոլորիր։ Ձեզ ցեզի մաղթենք ներողություն, ցեզի մաղթենք բարի անփորձանք անվտանգ օր։ Աստված ինքը լացեր առաջնորդը եւ ուղեկիցը, որովհետեւ յանքի մեջ շատ փորձություններ կան, սիրեներ, որ գբադայի մեր յանքի ընթացքին պատրաստ լինենք ամեն անակնկալներու, փորձություններու, հալածանքներու, անարքանքներու և ամեն տեսակի վիճակներու առջև աղոտկով պատրաստ լինենք, որովհետեւ չարը Սատանան 24 ժամ կաշխատի մեզ անհանգիստ տնել և անխաղաղ պահել, բայց դերը մեզի հետ է, սիրներ։ Առողջություն կմաղթենք Ալին քույր Բաբիկյանին, որ մոտորսայքլով Արգաձար եղած է շաբաթ օրը և ցավերու մեջն է։ Աղոթենք, որ Աստված գալերը առողջություն բարգևի Ալին քրոջ և մեր բոլոր դարաբող հիվանդներուն, որոնք երկար ժամանակի անգողին ինգը ծարային։ Մանավանդ անոնցում եկն է Սակոբեդիկյանը, որ նոր դարին են իվեր մահակունի մեջ է։ Դու Աստված համբերություն դա իր բարականերուն, հարազատներուն, ցեզյալ առողջություն դա և բահե բոլոր չար փորձանքներին և արգազներին։ Բարի օր ձեր բոլորին, սիրներ։